Ես հաստատում եմ, որ Սերժ Սարգսյանը Բադեն-Բադենում կազինո է խաղացել, Սարգիս Ասատրյանի սենսացիոն բացահայտումները։ ՌԴ-ում ապրող հասարակական գործիչ Սարգիս Ասատրյանը տեսաուղերձով դիմել է հանրությանը, ուր կոչ է արել Սփյուռքում բնակվող հայերին լինել ավելի ձիգ և չհուսահատվել նախկինում սխալ վարած ներքին և արտաքին քաղաքականության պատճառով, հրապարակվել են տվյալներ այն մասին, թե ոնց է նախկին նախագահ Սերժ Սարգսյանը 16 անգամ պետական ինքնաթիռով անձնական նպատակներով թռչել Բադեն-Բադեն իր նախագահության ամբողջ ընթացքում 10 տարի շարունակ։ Ես կարծում եմ, որ նա գնում էր այնտեղ, որ խաղար և տանուլ տար գողացված փողերը։ Եվս մեկ անգամ պնդում եմ դա, ցանկանում եմ դիմել Հայաստանի սահմաններից դուրս բնակվող իմ բոլոր հայրենակիցներին։ Ես խնդրում եմ այլևս նայել ճշմարտության աչքերին, որքան էլ որ այն դառը լինի։ Պիտի ընդունել մի բան. Անգամ եթե մեր կողմից ինչ-որ սխալներ են կատարվել, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին քաղաքականության մեջ, պետք չէ կոմպլեքսավորվել, ընդհանրապես պիտի շտկել այդ ամենը։ Ժամանակին մենք քարեր ենք նետել, իսկ այժմ ժամանակն է հավաքել այդ քարերը, ասել է Ասատրյանն իր խոսքերի մեջ։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է. «Ազգի բոլոր դավաճաններին բացահայտել և կանգնացնել ռազմական տրիբունալի առաջ. Այսօր, երբ երասխի մեր դիրքերի վրա Նախիջևանի դիրքերից կրակում են, զոհեր ու վիրավորներ ենք ունենում կրկնակի անգամ եմ անիծում Լևոնին. Հենց նա էր, որ մեր հազարավոր տղաների թափածարյունին տեր չկանգնեց, խայտառակ դիվանագիտական պարտություն կրեց և առ այսօր Արցախի հարցը փակուղում է. Լևոնի դեմ պայքարել եմ 1994 թվականի Բիշկեքում կնքած խայտառակ զինադադարից, որ մեր հաղթանակները գրեց սառույցին, երբ որպես հաղթող կողմ պետք է մեր հաղթանակներն արժևորվեին, կնքվեր կապիտուլյացիայի ակտ և Արցախն ազատագրված տարածքներով միավորվեին մայր հայրենիքին, մեր նվիրյալները իրենց կյանքը չխնայեցին հանուն այդ բաղձալի նպատակի, բայց դու ինչ արեցիր, գիտունիկ Լևոն, այսօր Նիկոլի հրաժարականը պահանջող Ղարաբաղյան կլանի երկու նախագահին թիկունք կանգնող Լևոն Տեր-Պետրոսյան, հազարավորների թափածարյունը գրեցիր սառույցին, ինչ փաթեթային լուծում, ինչ փուլային լուծում, երբ երկաթը տակ-տակ են ծեծում, ինչպես այս պատերազմին Ալիևն արեց, Լևոն Տեր-Պետրոսյան, հիմա անցնեմ ավելի հիմնավոր ապացուցելու, որ ապրիլյան քառորդյա պատերազմից հետո, երբ հունիսին նախատեսված էր Պուտին Սերժ Ալիև երակողմ բանակցությունները, դուք Սերժին ձեր տուն հրավիրեցիք, թե ինչ էիք պայմանավորվել, բայց հանդիպումից հետո դուք TV-ով հայտարարեցիք, որ Սերժին խորհուրդ եք տվել առաջնորդվել մադրիդյան սկզբունքներով, մի բան, որ երբ 2007 թվականին լույս աշխարհ եկավ այդ ազգադավ սկզբունքները, հենց դուք նախագահներից մանրակրկիտ վերլուծեցիք և դատապարտեցիք, ուղակի ականջներից չէի հավատում, որ դուք նման խորհուրդ պետք է տայիք Սերժին, գումարբա Սերժին հենց դա էր պետք, ստանալով ձեր դաբրոն Սերժը գնաց Պետերբուրգ երակողմ հանդիպման, մտածեց, եթե 2011 թվականին Կազանում 7 շրջանները տալիս էր, ոչ մեկը չդատապարտեց և կուլիսներում գործարք կնքվեց, 5 միլիարդով հողերը ծախվեց, դուք շատ լավ տեղյակ եք այդ գործարքից, դրա համար էլ 2017 թվականի համապետական ընտրություններին ձեր հայկի համագումարին դուք հորդորեցիք հայկի թիմակիցներին, որ քարոզարշավին ընտրեք տարածքների խաղաղության դիմաց կարգախոսը, նման բան ով կաներ, ում մտքով կանցներ, որ այդքան խորն եք թաղված քաղաքական խարդավանքների մեջ, պարզ է հենց այնպես չէիք օգնում Սերժին, որ կարողանա ծախված տարածքները հանձնի և ժողովուրդը դեմ դուրս գա, ամեն բան իր գինն ուներ, ձեր հեղինակությունն օգտագործեցիք Սերժին օգնելու, հողերը խաղաղ հանձնելու համար, Լևոն Տեր-Պետրոսյան 2008 թվականի փետրվարյան 10-նորյա ձեր հանրահավաքներին գոռում էիք ավազակապետություն, բայց ձեր նպատակն այլ էր, նախ այնքան էիք հիպնոզի տակ պահել ժողովրդին, որ արդեն չէին էլ տրամաբանում, թե ինչ էիք քարոզում, որպեսի Հայաստանը հզորանա, պետք է բացվի հայ-թուրքական սահմանը և պետք է հրաժարվենք պահանջատիրությունից, իսկ Ղարաբաղն էլ պետք է լինի Ադրբեջանի կազմում, լայն ինքնավարությամբ և ուղեղների լվացման թեստ էիք անում ժողովրդին, տրամադրում էիք, թե իբր երկի պարի հեղափոխությունը և պարում էիք ջհուդական հավաննագիլ ապարը և ձեր դեմ ծածանվում էին Իսրայելի զույգ պետական դրոշները, ոչ միայն ժողովուրդն էր քո հիպնոզի տակ, այլ հարթակում կանգնած քո շրջապատան, այդ թվում և Փաշինյանը, այդքան վստահում էին ձեզ, ոչ մեկ ձեզանից չպահանջեց, եթե Արցախը տեսնում էիք Ադրբեջանի կազմում, բա մեր կռիվն ինչի համար էր, այդքան զրկանքները, մութը, ցուրտը, արտագաղթը, հազարավոր զոհերը, տասնյակ հոդվածներ եմ գրել և բացահայտել Լևոնի բոլոր խարդավանքները, հիմա գոնե պապանձվի, իրեն է արդարացնում և Նիկոլին հող տվող պիտակում, երբ այդ հողերին հենց ինքը տեր չկանգնեց, մտնելով Հեյդար Ալիևի հետ ինչ-ինչ պայմանավորվածության մեջ,
Հենց իր խարդավանքներից առիթավորվեցին Քոչն ու Սերժը, դարձան Լևոնի շարունակողները եւ մեր հողերը դարձան գործարքի առարկա, միլիարդներով ծախեցին։ Հիմա որ ԱԱՑ-ն բացահայտեց 44 դավաճանական խմբին, պետք է հետևողականորեն բացահայտվեն 3 նախագահները եւս, սկսած Լևոնից բոլոր դավաճանական քայլերը, մեր նվիրյալների թափածարյունը, վաճառքի հանածները, լինչի դատաստանի արժանանան, Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս։ Եթե Ադրբեջանը բազմամշակութային երկիր է, ապա ուր են այն 500 000 հայերը, որոնք բնակվում էին Բաքվում եւ Սումգայիթում, բանավեճ հայ եւ ադրբեջանցի պատգամավորների միջև։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի ավարտվել, որքան էլ ադրբեջանցի պատգամավորները ճանում են դա համոզել իրենք իրենց եւ մյուսներին։ Այս մասին հայտարարեց ՀՀ ազգային ժողովի պատգամավոր Արման Եղոյանը Երևանում անցկացվող Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի հանձնաժողովի նիստին անդրադառնալով ադրբեջանցի պատվիրակի ելույթին, որում պատգամավորը պնդել է, թե իբր լեղը հակամարտությունն ավարտվել է։ «Ես չեմ հիշում, թե քանի անգամ ադրբեջանցի գոլեգաները կրկնեցին, փորձելով համոզել իրենք իրենց, թե կոնֆլիկտն ավարտվել է»։ Կոնֆլիկտը ավարտվում պարզապես հայտարարելով, թե այն ավարտվել է, կոնֆլիկտն ավարտվում է, երբ վերացվում են կոնֆլիկտի պատճառները։ Պատճառները, որոնք բերել են լեղը կոնֆլիկտին, չեն ավարտվել, ես կասեի նույնիսկ սրվել են, քանի որ Ադրբեջանում հայերի հայկական մշակույթի եւ հայերի հետ կապված ամեն ինչի նկատմամբ պատելությունը ավելի ու ավելի է խորանում», ասաց Եղոյանը։ Նա որպես ապացույց հիշեցրեց Ադրբեջանի ջանքերը վերացնելու հայկական արձանագրությունները եկեղեցիների վրայից եւ դրանք ներկայացնելու որպես ալբանական, անդրադառնալով ադրբեջանցի պատգամավորի սեփական երկիրը որպես բազմամշակութային ներկայացնելու ջանքերին, Եղոյանը հարցրեց, թե որտեղ են 500 000 հայերը, որոնք ապրել են Ադրբեջանում, որտեղ են նրանք հիմա, Բաքվում, Սումգայիթում ապրած հայերը որտեղ են։ Որտեղ են այդ հայերը, ուր են անհետացել, եթե Ադրբեջանը բազմամշակութային երկիր է։ «Ես չգիտեմ, դուք փորձել եք համոզել ինքներդ ձեզ, թե ձեր շուրջան այլ մարդկանց», հարցրեց Եղոյանը։ Պատգամավորը շեշտեց, խաղաղությունն ամեն գնով հնարավոր չէ, խաղաղությունը պետք է կառուցվի աշխատանքով, փոխադարձ հարգանքով, ուրիշների իրավունքների հարգմամբ, մարդկանց իրավունքի հարգմամբ, կյանքի իրավունքի սեփականության իրավունքի հարգմամբ, հայերի կյանքի և սեփականության իրավունքն արդյոք երաշխավորված է Ադրբեջանում, ոչ քանի որ չեք կարող գտնել մի հայի, որն ապրում է ադրբեջանական իշխանության կանոնների ներքո, նրանք բոլորը Բաքվում այլ քաղաքներում անհետացել են։ Եղոյանը առաջարկեց մտածել այն մասին, հաշվի առնել դա, երբ փորձի արվում լուծումներ առաջարկել Արցախի դեմ։ 44 օրյա պատերազմը սանձազերծած Ադրբեջանի ներկայացուցիչ պատվիրակ Սոլթան Մամադովն էլ պնդեց, թե իրենք պատերազմ չեն ուզում, վերջում էլ նշեց, թե իրենց այցը լավ քայլ է երկու երկրների միջև հարաբերությունների համար։ Ուկրաինայում ռազմական գործողությունների ժամանակ ավելի քան 40 մարդ է զոհվել։ Ուկրաինայում ռազմական գործողությունների ժամանակ ավելի քան 40 մարդ է զոհվել, հայտնել է Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը։ «Ես գիտեմ, որ այժմ կա ավելի քան 40 զոհ և մի քանի տասնյակ վիրավոր», այսօր կայացած ճեպազրույցում ասել է Արեստովիչը։ Հիշեցնենք, որ փետրվարի 24-ի վաղ առավոտյան Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես է եկել ուղերձով, հայտնելով Դոնբասում հատուկ ռազմական օպերացիա սկսելու որոշման մասին։ «Հանգամանքները մեզանից պահանջում են վճռական և անհապաղ գործողություններ», Դոնբասի ժողովրդական հանրապետությունները խնդրանքով դիմել են Ռուսաստանին, դրա հետ կապված որոշում եմ ընդունել հատուկ ռազմական գործողություն իրականացնել», հայտարարել է Պուտինը ՌԴ քաղաքացիներին ուղված հեռուստաուղերձում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ 5-7-ի ժամը 05:00-ից Երևանի ժամանակով 07:00-ից ՌԴԶ-ն ինտենսիվ հարձակումներ է իրականացնում ուկրաինական ռազմական օբյեկտների եւ օդանավակայանների վրա։ Գերագույն ռադան Ուկրաինայում ռազմական դրությունը մցրել։ Ուկրաինայի ՆԳՆ-ն զոհերի եւ վիրավորների նախնական թիվ է հայտնում։